Մայիսի 11-ից 18-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4544 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 215 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 167 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 131 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 33, չամրակապված վարելու 652, առանց մանկական նստատեղի car seat-ի 43, վարելու ընթացքում ծխելու 513, վարելիս հեռախոսից օգտվելու 237, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 73 և 1622 այլ իրավախախտում։ 92 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 120-ը տեխնիկական զննություն չանցած, 42-ը լուսարձակների անսարքությամբ, 38-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 91 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16141 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 274 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 243 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 410 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 63, չամրակապված վարելու 3832, առանց մանկական նստատեղի car seat-ի 269, վարելու ընթացքում ծխելու 635, վարելիս հեռախոսից օգտվելու 701, հետիոտնին ոչ սահմանված վայրով անցնելու 127, արագության գերազանցման 2794 և 5115 այլ իրավախախտում։ 301 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 869 տեխնիկական զննություն չանցած, 388-ը լուսարձակների անսարքությամբ, 169 թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ 12 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 23 անձ։